Այս ընթացքում գաղտնիք չէ, որ կորոնավիրուսի եւ արտակարգդրության հետևանքով մշակութային շատ միջոցառումներ եւ ծրագրեր են հետաձգվել։ Կարող եք մի քանիսը թվարկել, թե ինչ բնույթի ծրագրեր ու միջոցառումներ են չեղարկվել։ Սա առաջին հարցը։ Հնարավոր է, որ կորոնա ներկայացումները բեմադրվեն թատրոններում, չգիտեմ ինչ նկատի ունի։ Եթե այս ամենը երկար ձգվի, ինչ քայլերի կդիմի նախարարությունը։ Շնորհակալ եմ հարցերի համար։ Չեղարկված նախագծերի մասին չեմ շտապի խոսել, որովհետև հիմա բոլոր գիտեք, որ առաջին մրցութաշրջանով արդեն դրամաշնորհային ծրագրեր կան հաստատված, աշխատում ենք առավելագույնս պահպանել հաստատված ծրագրերը, բայց իհարկե այստեղ լուրջ խնդիր կա անելու դրանց փոխակերպման առումով, դրանք պիտի շատ առումներով դառնան առցանց, ձեռք բերեն առցանց տրամաբանություն և բոլոր այն նախագծերը, որոնք այս ընթացքում կունենան այդ հնարավորությունը, բնականաբար դրանք կլինեն ամենակենսունակ նախագծերը։ Եվ բազմաթիվ արդեն նախագծեր տեղափոխվում են հենց թվային տիրույթ, վերջնական պատկերը թերևս մենք կհայտնենք ապրիլի 16-ից հետո բոլոր ուրեմն հայտերի վերաբերյալ։ Մենք արդեն ունենք հայտարարած նաև երկրորդ դրամաշնորհային մրցույթը, և օգտվելով առիթից ուզում եմ բոլոր դիմողներին մրցութաշրջանի կոչ անել մտածել նախագծերը այնպես, որ դրանք իսկապես հնարավոր լինի իրականացնել նաև առցանց ձևաչափով, որովհետև դեռ որոշակի անորոշություն կա ժամանակի, տևողության և մյուս խնդիրների հետ կապված։ Կորոնաներկայացումների հետ կապված ասեմ, որ ընդհանրապես այս ճգնաժամը ցույց տվեց, որ ճգնաժամը հաղթահարելուց հետո մենք լրջագույն աշխատանք ունենք անելու թվային տիրույթում մշակույթը դիրքավորելու տեսակետից։ Մենք պետք է ունենանք լավագույն ներկայացումների պրոֆեսիոնալ և լավագույն տեսագրություններ, դրանց ադապտացիաները հեռուստատեսային ձևաչափի կամ ասենք ինտերնետային ձևաչափի, այնպես որ աշխատանքը իրական, լրջագույն աշխատանքը դեռ առջևում է, և իրականում բոլոր այն փոխակերպումները, փոփոխությունները, որոնք պետք է լինեին, ենթադրենք 1 տարի հետո, 2 տարի հետո, ճգնաժամը դրանց փոփոխությունները չափազանց արագացնում է։ Դրանք պիտի արվեն վաղը, դրանք պիտի արվեն այսօր այդ փոփոխությունները, և սա նաև մարտահրավեր է մշակույթի ոլորտին, նորոգելու սեփական դեմքը, նորոգելու կառավարման մոդելներն ու տրամաբանությունը, նորոգելու իրենց ընկալումը հանդիսատեսի, որովհետև մենք դեռ լուրջ աշխատանք ունենք վերլուծելու և հասկանալու հանդիսատեսի այս առցանց հետաքրքրությունը մշակույթի հանդեպ։ Եվ սա մեզ շատ մեծ աշխատանքի դաշտ է բացում, ոլորտ է բացում, որի մասին դեռ խոսելու առիթներ կարծում եմ կունենանք։ Տիկին Անդրեասյան, նորից գանք կրթության ոլորտ, Արմենիա ԹԴ-ից հարցնում են, հայտնի է, որ մարզերում բազմաթիվ երեխաներ համակարգիչներ չունեն հեռավար ուսուցման գործընթացին մասնակցելու համար, որ մարզերում են առավել մեծ թիվ կազմում, և նմանատիպ հարց Փայլակ Վահրաձյանը Նոր Հայաստան հեռուստաընկերությունից, ինչպես է գնահատում հեռավար կրթական ծրագիրը, հատկապես հեռավոր գյուղերում կան խնդիրներ, բազմաթիվ ընտանիքներ չունեն ինտերնետ կապ, ինչպես նաև ընտանիքների երեխաների կրթության իրավունքը, ունեք տվյալներ այս առումով, և ինչ է ձեռնարկում նախարարությունը, արդեն ասացիք, գուցե տվյալները փոխանցենք։ Ինչպես այո ասացի, մենք մարզերից ու Երևան քաղաքից ստացել էինք տվյալներ, թե ինչպիսին է խնդրի ծավալը, և շուրջ 24,000 սարքի պահանջեր ներկայացվել, այս օրերին նախարարությունն էլ ստանում բազմաթիվ դիմումներ և գրություններ տարբեր մարդկանցից, ընտանիքներից, ովքեր բարձրացնում են սարքերի հասանելիության խնդիրը։ Ես կարող եմ ասել, թե որ մարզերին և ինչ չափով ենք արդեն իսկ տրամադրել սարքավորումներ, ուրեմն 56-ական ամբողջությամբ նոր պլանշետներ ենք տրամադրել Լոռի, Կոտայք, Գեղարքունի, Կարմավիր, Սյունիք և Վայոց Ձոր մարզերին, Արագածոտնի մարզին ընդհանուր առմամբ 81 սարքավորում ա տրամադրվել, որի մի մասը պլանշետներ են, մի մասը համակարգիչներ, նոտբուքներ, սարքավորումներ ենք տրամադրել նաև արդեն Տավուշի մարզին, եղել են նաև ուղիղ համագործակցություններ մարզերի և տարբեր կազմակերպությունների ու կառույցների միջև, ինչպես օրինակ ազգային ժողովի կողմից Տավուշի մարզում տրամադրվեց 85 համակարգիչներ, լրացուցիչ համագործակցություն ձևավորվեց Յուքոմի և տարբեր մարզերի միջև, օրինակ Կոտայքի մարզում հավելյալ տեխնիկա տրամադրվեց։ Մենք հետևյալ առաջնահերթությունն ենք կիրառում, որ սարքերը տրամադրվում են առաջին հերթին, սոցիալ
ընդհանրապես անապահով ընտանիքներին, միայնակ ծնողով ընտանիքներին, այն ընտանիքներին, որտեղ կա առնվազն երկու և ավել աշակերտ, այսինքն հասկանալով խնդիրը, որ այս պահին խնդրի ծավալները բավականին զգալի են, մենք փորձում ենք գտնել այնպիսի լուծումներ, որպեսզի յուրաքանչյուր սարքի օգտագործման առավելագույն արդյունավետությունը բարձր կլինի։ Հավելյալ հիմա բանակցությունների մեջ ենք նաև հեռահաղորդակցության ոլորտի ընկերությունների հետ, որոնք հուսով եմ հաջողությամբ կամփոփվեն և թույլ կտան ավելի համակարգային լուծել խնդիրը և սարքերը հասանելի ու մատչելի դարձնեն մեծ թվով խմբերին։ Նաև հիմա համագործակցության հարթակ ենք ստեղծել միջազգային կազմակերպությունների հետ և առաջիկայում ևս մի քանի հարյուր սարքավորումներ միջազգային կազմակերպությունների կողմից նույնպես կտրամադրվեն և իհարկե կարծում եմ, որ սրանք կլինեն լուրջ աջակցություն այս արտակարգ իրավիճակում, բայց ընդհանուր առմամբ պետության կողմից ավելի համակարգված ու ռազմավարական մոտեցման վրա նույնպես աշխատում ենք։ Պան Խոզմալյան, մի հարց էլ մշակութից Էլի Լիլիթի երրորդ հարցն է, նա ասում է ուրախալի է համարում հանդիսատեսի կապը, դիտումների քանակը, որ մեկը մյուսին գերազանցում են, նաև արձանագրում է այդ փաստը, բայց այդ ոլորտի աշխատողներն ի վերջո այդ առցանց դիտումների քանակով չեն վճարվելու, ինչպես են վճարվելու ոլորտի աշխատակիցները, կարծում ես հարցը բոլորին հետաքրքիր։ Բարեբախտաբար, որևէ որոշում չկա, հիմա աշխատավարձի հետ կապված, այսինքն մարդիկ շարունակելու են ստանալ իրենց աշխատավարձը, ասեմ ավելին, որ նաև քննարկում ենք հիմա հավելյալ աջակցության խնդիրը, որովհետև մենք գիտենք, որ մեր պետական կառույցներում կան հաստիկներ, որոնք մասամբ են ուրեմն սնուցվում պետական բյուջեից կամ պարզապես դրանք արտաբյուջեից սնուցվող հաստիկներ են, և սա լրջագույն խնդիր է սոցիալական առաջացրել պետական կառույցներում, հիմա մենք լուծում ենք անգամ այդ խնդիրը, փորձում ենք աջակցել նաև մեր կառույցներին այդ իմաստով, այնպես որ սոցիալական ապահովության, սոցիալական աջակցության խնդիրը մնում է առաջնահերթ, և այս իմաստով որևէ անհանգստության բան առայժմ մենք չունենք։ Իհարկե հույս ունենք նաև, որ մենք մոտ ժամանակներս շատ արագ կհաղթահարենք այս ճգնաժամը, և մենք պետք է պատրաստ լինենք հանդիսատեսին ընդունելու։ Ասեմ, սա իսկապես լրջագույն խնդիր է, որովհետև այս դաթարը միևնույն ժամանակ մեծ պահանջ է առաջացրել իսկապես թատրոններ, համերգասրահներ հաճախելու, և մենք պետք է պատրաստ լինենք նոր գաղափարներով, նոր ծրագրերով դիմավորելու մեր վաղվա, կարելի ասել, հանդիսատեսը, որովհետև այն հանդիսատեսը, որը ճգնաժամից հետո է մտնելու թատրոն, նայևս այն հանդիսատեսը չէ, ինչ ճգնաժամից առաջ էր, այստեղ հոգեբանական մտային լուրջ փոփոխությունների և պահանջների փոփոխությունների խնդիր կա, որը ոլորտը մշակույթի պետք է շատ հստակ գիտակցի և շատ հստակ տա գնահատական թե հանդիսատեսի պահանջներին, թե իր ներուժին այդ պահանջները բավարարելու։ Անդրեսյան, Սպուտնիկ Արմենիայից իմ գործընկերն Էլի Դանելյանը հարցնում է, ինչ որոշումներ են ընդունվել ուսումնական տարվա ավարտի ժամկետը վերանայելու, ինչպես նաև ավարտական և ընդունելության քննությունների անցկացման կարգերի ու ժամկետների վերաբերյալ, սրան անդրադարձակ, բայց… Ինչպես ասացի, հիմա մենք նախարարությունում արդեն ունեցել ենք քննարկում, քննարկել ենք մի քանի սցենարներ, հիմա աշխատում ենք այդ սցենարների վրա, որտեվ դրանցից յուրաքանչյուրը պահանջում է իրենից բխող փոփոխություններ և մշակված ընթացակարգեր, և շարունակելու ենք քննարկումները, պատրաստ ենք լինելու բոլոր իրավիճակներին, և բոլոր իրավիճակների պարագայում լուծումները արդեն իսկ ուրվագծված են, այս իմաստով ուղղակի կառաջարկեի բոլորի սպասել իրավիճակի զարգացմանը, որտեվ կրթության համակարգը առանձին համակարգ չէ, մենք մեր գործունեությունը կազմակերպում ենք ելնելով ուրեմն այն իրավիճակից, որ առկա է ընդհանրապես պետության և հասարակության ներսում, և կախված նրանից, թե ինչպիսին կլինի ուրեմն զարգացման հեռանկարը ընդհանուր, մենք կունենանք դրան համարժեք լուծում։ Միևնույն ժամանակ այդ լուծումը որևէ կերպ չի խաթարի որևէ սովորողի իրավունքները և անպայման հաշվի կառնի գործընթացի բոլոր մասնակիցների։ Հետևաբար նույնը կարելի ասել ալտերնատիվ ԵՄ-ի հարցին ամառային արձակուրդների հաշվին դասերը երկարացնելու վերաբերյալ, չէ՞։ Մենք, այո, էլի սա կախված է նրանից, թե իրավիճակը որ ուղղությամբ կզարգանա, մենք հնարավորինս փորձում ենք գտնել լուծումներ և հեռավար ուսուցման կազմակերպումը ուղղված էր հենց դրան, որ մենք հնարավորինս քիչ
ունենանք ազդեցություն գործընթացի ընդհանուր դրամաբանության վրա, կարողանանք օգտագործել այս ժամանակը, ապահովել կրթության անընդհատությունը և դրա հաշվին ավելի փոքր դեֆորմացիաներ ունենալ հետագա գործընթացներում, իհարկե հաշվի առնելով, որ մենք հեռավար կրթության մասով ունենք հասանելիության խմբեր, խնդիր ունենք խմբեր, որոնք այս պահին ավելի փոքր հասանելիություն ունեն, չեն կարողանում մասնակցել, այդ գործընթացը կկազմակերպի այնպես, որպեսզի յուրաքանչյուր սովորող հնարավորություն ունենա լրացնել այն բովանդակությունը, որ պետք է աներ այս տարի։ Եվ News AM-ից Արամ Դանելյանը հարցնում է, ինչ խնդիրների են բախվում այլ երկրներում սովորող հայ ուսանողները, այս ժամանակահատվածում ինչ միջոցներ է ձեռնարկում պետությունն այս ուղղությամբ։ Մենք հավաքագրել ենք բոլոր այն ուսանողների տվյալները, որոնք ուրեմն սովորում են արտերկրում, և այս տեղեկությունները փոխանցված են արտաքին գործերի նախարարությանը, կոչ են կարել ուսանողներին կապ պահել տեղերում մեր դեսպանությունների հետ, և արդեն արտաքին գործերի նախարարությունը համակարգում է այս աշխատանքը, ուրեմն ուսանողների հետ այնտեղ վարվող և կապի պահպանման և անհրաժեշտության դեպքում նրանց երկիր վերա դարձման մասով, իհարկե մենք նույնպես փորձում ենք հնարավորության դեպքում, երբ որ ստանում ենք որոշակի ուրեմն այնտեղից առաջարկներ և խնդիրներ, փորձում ենք նույնպես զբաղվել և դրանք կարգավորել։ Թերևս վերջին հարցը Ամեկ Պլյուսից իմ գործընկեր Հելմինե Միքայելյանը հարցնում է, հանրակրթական դպրոցների աշակերտները կարողանում են հեռավար կրթությամբ դասընթացներն իրականացնել, սակայն երաշտական և բարի դպրոցներում մասնագիտական առարկաները հնարավոր չէ ամբողջությամբ հեռավար, ինչ ծրագիր է նախատեսված մասնագիտացված դպրոցների աշակերտների համար, եթե բարի երկի։ Ուրեմն իհարկե մենք ունենք ուրեմն օբյեկտիվ խնդիրներ հեռավար ուսուցում կազմակերպելու այնպիսի դեպքերում, երբ որ պահանջվում է ուրեմն գործնական մասնակցություն, և այս պարագայում կարծում եմ, որ մենք պիտի կարողանանք լրացնել այդ անհրաժեշտ ծավալը այն ժամանակահատվածում, երբ որ դրա հնարավորությունը կլինի։ Ամեն դեպքում ուզում եմ հստակ հասկանանք, որ հեռավար ուսուցումը որևէ դեպքում մենք չենք դիտում իբրև առկա ուսուցման ամբողջությամբ փոխարինող, հասկանում ենք, որ այսպիսի լայնածավալ հեռավար ուսուցման անցնելու պարագայում անպայման ունենալու ենք խնդիրներ։ Ուզում եմ ևս մեկ անգամ շեշտել, որ խնդիրը միայն Հայաստանինը չէ, ամբողջ աշխարհում այսօր 1.5 միլիարդ սովորողներ զրկված են առկա ուսուցման հնարավորությունից, 188 երկրներ ամբողջությամբ փակել են կրթական հաստատությունները, և խնդիրները շատ տարբեր են ու շատ ծավալուն են, նույնիսկ այնպիսի երկրներում, որտեղ մենք սովոր ենք կարծել, որ շատ ավելի զարգացած են և ենթակառուցվածքները և ուրեմն կարողությունները, նույնիսկ այդպիսի երկրներում մենք տեսնում ենք, որ առկա են շատ լուրջ խնդիրներ կրթության շարունակականության ապահովման, և իհարկե մենք վերանայում ենք մեր հետագա պլանները այն իմաստով, որ հասկանանք և գույքագրենք, թե ինչն է բաց մնացել և ինչպես պետք է դա լրացվի։ Այս հարցին ձեր պատասխանը։ Դեք իսկապես խնդրահարույց հենց կատարողական արվեստների բնագավառում, այս ոչ միայն կրթական պրոցեսը ապահովելը, այլև հենց փորձերը անցկացնելը, հատկապես այն արվեստները, որոնք այսպես կոլեգիալ խմբակային մասնակցություն են ենթադրում, հա, երգչախմբային արվեստը, սիմֆոնիկ նվագախմբերը և այլն, բայց երեք հենց խորհրդակցություն կար նախարարությունում մեր գործընկերների հետ, փորձերը և ուրեմն վարպետության դասերը առցանց կազմակերպելու վերաբերյալ, կարծում եմ, որ սա ևս շատ անկանխատեսելի և հետաքրքիր արդյունքներ կարող է ունենալ այս խորհրդակցությունները կրթական ասպարեզում, իսկ ընդհանրապես անդրադառնալով նախորդ հարցին, ինչը կարող է չեղարկվել, կարծում եմ, որ բնականաբար ամենաշատը կտուժի միջազգային բլոկը մեր նախագծերի, արդեն իսկ որոշ միջազգային նախագծեր, որոնք իրականացվելու են մշակույթի օրերը Հայաստանի այլ երկրներում, դրանք են չեղարկվել, և բնականաբար կարող ենք կանխատեսել, որ տարվա երկրորդ կեսը լինելու է շատ ավելի ծանրաբեռնված մշակութային միջոցառումներով, որտեղ բոլոր այն միջոցառումները, որոնք պիտի իրականացվեին այս ամիսներին, բնականաբար կիրականացվեն տարեվերջին։